Բարձր տրամադրությամբ ես ձեզ ողջունում եմ կյանքի համը հաղորդման տաղավարից։ Տրամադրվեք դրական լիցքերով, քանի որ մենք այսօր փորձելու ենք բացահայտել այն ամենը, ինչը վերաբերում է առողջության պահպանմանը։ Իսկ թե ինչ է սպասվում այսօր մեր եթերում, կարող եք տեղեկանալ վայրկյաններ անց։ Մարմնամարզություն, որ պետք է կատարել ամեն օր ու հասնել դրական արդյունքի, հարցերի պատասխաններ ու բուժիչ միջոցներ լավագույն մասնագետների կողմից, ծովաբողք, մթերք, որ կարելի է գտնել Հայաստանում ու պատրաստել բուժիչ միջոցներ, դիետա կլորավուն դեմքը վերացնելու համար, վարունգի նոր օգտակար հատկությունը բացահայտված է, որը կուրախացնի շատերին, դիտում ենք և տեղեկանում մեր եթերում։ Նրանք, ովքեր հարցեր ունեն մեր բժիշկներին, ցանկանում են հնչեցնել դրանք մեր եթերում և ստանալ ժողովրդական ավանդական բուժիչ միջոցներ ու հիվանդությունների կանխարգելման ուղին, ապա պետք է գրանցեն մեր էլեկտրոնային փոստի հասցեն, այն է կյանքի համ @tv.am։ Ինչ է պետք անել աղիների լավ գործունեության համար։ Նարինե Կարապետյան։ Աղեստամոքսային տրակտի նորմալ գործունեության համար մենք պետք է իմանանք 3 կարևոր թիվ։ Այդ 3 կարևոր թվերի հետևում հենց ընկած է գաղտնիքը։ Առաջին թիվը դա 35-ն է, երկրորդ թիվը 5-ն է, երրորդ թիվը 2-ն է։ Ինչ է նշանակում 35։ 35 նշանակում է, որ օրվա ընթացքում մենք պետք է օգտագործենք 35 գրամ մաքուր կոպիտ բջջանյութ։ Ինչ է նշանակում բջջանյութը կոպիտ։ Դա բոլոր բանջարեղենները և մրգերն են, որոնք մենք օգտագործում ենք։ 35 գրամ կոպիտ բջջանյութը պարունակում է կես կիլոգրամ բանջարեղենի և մրգի մեջ։ Այս ցանկից պետք է հանել իհարկե կարտոֆիլը, բազուկը և գազարը։ Կոպիտ բջջանյութ պարունակվում է բոլոր կարգի կանաչիների մեջ, բանջարեղենների մեջ, նեխուրի մեջ, մրգերի մեջ։ Այս կոպիտ բջջանյութը առաջացնում է սննդային գնդիկ, որը չի ներծծվում, չի մարսվում և իր վրա ֆիքսում է կամ իր վրա է վերցնում բոլոր տոքսիկ նյութերը և այդ հետևանքով լավացնում է մեր մարսողությունը։ Ուրեմն առաջին թիվը դա 35-ն էր։ Երկրորդ թիվը համարում է 5։ Ինչ է նշանակում 5։ 5 նշանակում է, որպեսզի մենք ունենանք կանոնավորված մարսողություն, աղիքների նորմալ աշխատանք, պետք է մեր սնունդը ընդունենք օրական 5 անգամ, փոքր քանակներով։ Միայն 5 անգամվա սնունդը ընդունելու ընթացքում է, որ կանոնավորվում է մեր մարսողությունը։ Եթե մենք օգտագործում ենք 1 անգամ, ապա այդ ընթացքում մեր աղիքները քիչ էներգիա են ծախսում, որը կարող է իր հերթին բերել փորկապության առաջացմանը։ Եվ այն կարևոր հանգամանքը, որպեսզի քաշ չավելացնել, պետք է ընդունել սնունդ 5 անգամ, որպեսզի նիհարել պետք է ուտել օրական 5 անգամից ոչ պակաս, որի ընթացքում աղիքը ինքն է կորցնում էներգիա սննդի մարսման համար։ Երկրորդ թիվը համարվեց 5-ը։ Երրորդ թիվը դա 2-ն է։ Ինչ է նշանակում 2 թիվը։ 2 թիվ նշանակում է, որ օրվա ընթացքում դուք պետք է օգտագործեք 2 լիտր հեղուկ։ Հեղուկը դա ջուրն է, դրա մեջ չի մտնում սուրճը և թեյը։ Ինչի համար է պետք ջուրը։ Ինչի համար է պետք 2 լիտր ջուր։ 2 լիտր ջուրը այսօրվա դրությամբ համարվում է բժշկական ցուցում առողջ մարսողության համար։ Ընդհանուր այս սննդակարգի հետ, որը ես ձեզ առաջարկեցի, ճիշտ է նաև, որպեսզի դուք ձեր ռացիոնում օգտագործեք նաև բուսական թեյեր, որը մեզ առաջադրում է ժողովրդական բժշկությունը, շատ օգտակար է անթառամով պատրաստված թուրմերը, 1 ճաշի գտալը թրմում եք 1 բաժակ եռացրած ջրի մեջ և օգտագործել կես բաժակից 2 անգամ ուտելուց առաջ։ Շատ օգտակար է նորմալ մարսողության համար, եթե դուք օգտագործեք սրոհունդից պատրաստված թուրմը։ 1 ճաշի գտալ բույսը 2-3 րոպե եռացնում ենք 1 բաժակ ջրի մեջ, այնուհետև 2 ժամ էլ թրմում ենք և օգտագործում ենք 1 ճաշի գտալից օրը 3-ից 4 անգամ յուրաքանչյուր ուտելուց հետո։ Կուզենայի հիշեցնել, որ հիմա բժշկական կենտրոնում գործում են բազմաթիվ հետազոտություններ, կատարվում են բազմաթիվ ակցիաներ։ Ներկա պահին կատարվում է լյարդի վահանաձև գեղձի սոնոգրաֆիկ հետազոտություն ակցիայի շրջանակներում, բացի այդ կատարվում է երեխաների ճիճվակության ստուգում 4-ից 14 տարեկան երեխաների մոտ,
Բոլոր հետազոտությունները կատարում են շատ մատչելի տարբերակով, մասնագետների առաջնակի խորհրդատվությունը նույնպես կատարվում է անվճար։ Կենտրոնում գործում է բարձրակարգ լաբորատորիա, այնպես որ մեր խորհուրդն է ձեզ. հետազոտվեք եւ եղեք առողջ։ Այսօր կխոսենք կաղամբազգիների ընտանիքին պատկանող մի մթերքի մասին, որը ծովաբողք է կոչվում։ Ասում են, որ այն շատ օգտակար է եւ կան բազում բուժիչ միջոցներ, որոնք հիմնված են ծովաբողքի կիրառման վրա։ Ծովաբողկը բազմամյա խոտաբույս է, որն ունի հողի մեջ խոր թափանցող մսոտ սպիտակ արմատ։ Այս բույսն ունի մանր ծաղիկներ ու կլորավուն պտուղներ։ Այս բույսի արմատը անչափ օգտակար է, այն պարունակում է շաքար, օսլա, խեժանյութ, ֆերմենտներ, որոնք նպաստում են օրգանիզմում գլյուկոզայի արտադրմանը։ Այն պարունակում է նաև եթերային յուղեր, որով էլ պայմանավորված է այս մթերքի սուր համն ու յուրահատուկ բույրը։ Վիտամինային բաղադրությամբ ծովաբողկը չի զիջում մի շարք մթերքների՝ C, PP խմբի վիտամիններ ու բազում հանքային նյութեր։ Ահա այսպիսի հարուստ քիմիական բաղադրությամբ է աչքի ընկնում ծովաբողկը, որը ի դեպ բուժիչ միջոց է համարվում։ Ծովաբողկը կիրառվում է նաև բուժիչ նպատակներով, օգտագործվում է հենց արմատը, որ անգամ որպես համեմունք հայտնի է եղել մարդկությանը դեռ դարեր առաջ։ Այն մարդիկ կիրառել են մսեղենն ու ձկնեղենը համեմելու համար, հետագայում այն օգտագործվել է նաև որպես բուժիչ միջոց։ Ասում են, որ այն ունի ախորժակ գրգռող, միզամուխ, արյան շրջանառությունը կարգավորող, արյունը մաքրող հատկություն։ Ծովաբողկի արմատի հյութը կիրառվել է նաև լնդախտի, հազի բուժման համար։ Ընդունված է այն նաև մանրացրած վիճակում քսել մեջքի ցավոտ հատվածներում, այսպիսով տաքացնելով մկաններն ու վերացնելով ցավերը։ Ապացուցված է, որ ծովաբողկը աչքի է ընկնում մանրեասպան հատկությամբ, այն վերացնում է նաև սնկային հիվանդությունները։ Ծովաբողկի արմատից պատրաստված թուրմերն ու պատրաստուկները կիրառվում են նաև դեմքի բծերը վերացնելու ու պեպենների քանակը քչացնելու համար։ Այն կարելի է օգտագործել բերանի խոռոչը ողողելու համար։ Իսկ որպես օրգանիզմի դիմադրողականությունը բարձրացնող միջոց կարող է պարզապես օգտվել ծովաբողկից որպես համեմունք։ Այն հակացուցված է սուր գաստրիտի, նեֆրիտի ու կոլիտի ժամանակ։ Իսկ այժմ տեսնենք, թե ինչպես է պետք ծովաբողկի արմատից ջրաթուրմ պատրաստել։ 1 ճաշի գթալ քերուկը պետք է 1 ժամ թրմել 1 բաժակ սառը ջրում, ապա ամպել 1 ճաշի գթալ, օրական 3 անգամ ուտելուց առաջ։ Կարող ենք նաև 1 թեյի գթալ քերուկը խառնել 1 բաժակ գինու կամ գարեջրի հետ եւ օգտագործել կրկին օրական 3 անգամ ուտելուց առաջ։ Իսկ այժմ կառաջարկենք ձեզ դեմքի մաշկը թարմացնող եւ պիգմենտները վերացնող միջոց։ 50 գրամ արմատի քերուկը խառնել 250 մլ քացախի հետ, պինդ փակել ամանի բերանը ու 2 շաբաթ պահել մութ վայրում։ Այնուհետև քամել ու ավելացնել 1.5 լիտր սառը ջուր ու այս խառնուրդով շփել դեմքը առավոտյան եւ երեկոյան ժամերին։ Հիշենք նաեւ, որ ծովաբողկը հիանալի համեմունք է մսեղենը համեմելու համար, այն կիրառվում է նաեւ տարբեր թթուներում։ Ահա այսպիսի հատկությամբ է աչքի ընկնում ծովաբողկը, այն առկա է նաև մեր շուկայում, ուստի ձեռք բերեք ու օգտագործեք այն։ Իսկ այժմ դիետա, որը կօգնի հարեցնել ոչ թե կազմվածքը, այլ դեմքի կլորավուն տեսքը։ Դիտում ենք։ Կան շատ գեղեցիկ կազմվածք ունեցող աղջիկներ, սակայն որոնք ունեն կլոր ու այսպես ասած լիքը դեմք, որը մենք կօգնենք վերացնել դիետայի միջոցով։ Գեղեցիկ կազմվածք ունենալու համար մարդիկ հետևում են հատուկ դիետաների, մարզվում։ Այս դեպքում եւս պետք է հետևել հատուկ սննդակարգին։ Նախ ավելացնենք, որ անգամ գեղեցիկ ու ոչ կլորավուն դեմք ունենալու համար պետք է քայլել մեջքն ուղղած վիճակում, որ լավացնում է արյան շրջանառությունը։ Ցանկալի է քներից բարձ չօգտագործել կամ փոքրիկ բարձով քնել։ Սնվել եւս պետք է ռեժիմով, այլ ոչ այն ժամանակ, երբ ցանկանում եք։ Կարելի է օգտվել նաև դեմքի տարբեր մերսումներից։ Նախ դիետայի ժամանակ պետք է բացառել շաքարավազն ու աղը, գազավորված ըմպելիքները, քաղցրեղեններն ու ալկոհոլը։ Խորհուրդ է տրվում հրաժարվել նաև թունդ թեյից ու սուրճից։ Այս սննդակարգին հետևելով մի մոռացեք նաև վարժությունների մասին։ Կարելի է բերանի մկանները լարելով արտաբերել բոլոր ձայնավորները։ Մեկ այլ վարժություն եւս։ Բերանով օդ հավաքեք ու բաց թողեք յուրաքանչյուր անգամ տարբեր այտով, ապա 2 այտով միաժամանակ։ Այս վարժություններն ու ճիշտ սննդակարգը կօգնեն ունենալ գեղեցիկ դեմք եւ կվերացնեն դեմքի ավելորդ ու ոչ ցանկալի կլորությունները։ Հիշեք, որ դիետան իրականացնելիս բացառել է պետք բոլոր ճարպոտ մթերքները։ Այն կարելի է իրականացնել 2-ից 3 շաբաթ։
Վարունգը շատ օգտակար եւ մեծ պահանջարկ ունեցող բանջարեղեն է։ Իզուր չէ, որ տնային տնտեսուհիները սիրում են այն թթու դնել, իսկ գիտնականները ահա բացահայտել են նոր դրական հատկանիշ։ Տեսնենք, թե ինչ են բացահայտել նրանք այս անգամ։ Բոլորս էլ գիտենք, որ վարունգը մեծ քանակությամբ ջուր է պարունակում, բայց համաձայն նոր բացահայտմանը, որոնք կատարել են ամերիկացի գիտնականներն, այս մթերքը պետք է սննդակարգում ներառի ցանկացած մարդ։ Բանն այն է, որ այս հիանալի մթերքը պահպանում է մարդկանց ջրազրկումից, լավացնում է մաշկի որակը, ամրապնդում ոսկորները։ Մի խոսքով, վարունգը հիանալի միջոց է, որ ամրապնդում է իմունային համակարգն ու լավացնում ինքնազգացողությունը։ Վարունգը պարունակում է ջուր, սպիտակուցներ, ածխաջրեր, բուսաբջջանք ու անգամ շաքար։ Մասնագետներն ասում են, որ վարունգը բավարարում է մեր օրգանիզմի կողմից պահանջվող վիտամին K-ի քանակությունը։ Այն նպաստում է ոսկորների որակի լավացմանը, տալիս մեզ վիտամին A եւ վիտամին C։ Բացի այդ, վիտամին K-ն օգնում է, որպեսզի կալցիումն օրգանիզմում փեշտ յուրացվի։ Վարունգը պարունակում է նաև բազում օգտակար նյութեր։ Այս դիետիկ մթերքն օգնում է նաև պահպանել կազմվածքը։ Մարզվելով ամեն օր կարելի է երկարացնել կյանքի տևողությունը, լինել առողջ եւ երջանիկ։ Ահա գիտնականների նոր բացահայտումը, իսկ մենք առաջարկում ենք ձեզ մարզվել։ Վարժություն, որ կատարում են գնդակի օգնությամբ։ Գնդակը բարձրացնում ենք մինչ գլխավերևը ու իջեցնում։ Կատարեք այն 10-ից 15 անգամ։ Նույն վարժությունը կարող եք կատարել նաև ծողի օգնությամբ։ Կատարում ենք թեթև մարմնամարզական վարժություններ, զարգացնում մկանային համակարգը, առողջանում, լիցքաթափվում ու գեղեցիկ կազմվածք ստանում։ Հաղորդմանը սպասարկում է Էմ Զաքարյան գեղեցկության սրահը, ոճաբան Վարսահարդար, Ռադիկ Զաքարյանը։ Այսօրվա համար այսքանը, մաղթում ենք ձեզ հաճելի օր, բարձր տրամադրություն, պահպանեք առողջությունը, կարգավորեք սննդակարգը եւ իհարկե սպորտով զբաղվեք, իսկ մենք խոստանում ենք ձեզ նոր բացահայտումներ, կհանդիպենք։